Սուրեն Չարտարյանը եդրապակամավորների հետ մեկնում է Արցախ, պաշտպանելու իր հայրենիքը։ 2016 թվականի ապրիլի 7-ին ծանր մարտերի ժամանակ վիրավորվում է եւ ստացված վերքերից մահանում։ Հայրենիքի մատուցած ծառայությունների համար պարգևատրվել է բազմաթիվ պետական պարգևներով։ Ավերջ փառք մեր հերոսներին։ Չնայած իր մի շատ հիվանդությունների, որ բոլորս դեմ էին, գիտեինք, որ ինքը չի կարողանա էլի, բայց իր հոգու ավյունը այնքան շատ էր, որ մեր խնդրածը, աղերսանքը, ոչ մի բանի դեր։ Ինչ էր ձեզ ասում, որ ասում եք մի գնա։ Ես պիտի գնամ ու վերջ։ Եվ իր մոտ այդ հարենանվիրությունը, հարենասիրությունը շատ փոքրուց ա եղել։ Սիրում, ինչ չէր սիրում, ինչ ազգային կերակրատեսակներ կարող էին ապխտած ամեն ինչով, երկրորդ ձգնատեսակներով։ Լավ պատրաստում էր խոր։ Արտակարգ, ու անպայման պիտի համտես անեին, ուր մտնում էր իր տունը, նա պիտի անպայման էլ իր ուղի, եւ տարբեր տեսակի գինիներ, տարբեր տեսակի ուղիներ։ Զարմանալի էր, չգիտեմ, ինքը մեզ համար շատ թանկ մարդ ա եղել, շատ թանկ, իսկ կորուստը շատ դժվար ենք կարողանում համակերպել կորուստին, բայց ինչ արած, մի կողմից էլ հպարտանում ենք, Ալբերտ, հպարտանում ենք, որ մեր Գերդաստանում ունենք հերոս,